Մենք այսքանի հոգիներս մեզանով չենք սահմանափակում։ Ես կոնկրետ ներկայացնում եմ ամբողջ Գորիսի տարածաշրջան համայնքը, իր ամբողջ գյուղերով հանդերձ։ Ես այդ ձայնն եմ բերել քեզ, որ դու այդքան մարդ ունես քո կողքին, այս մարդիկ էլ հետը միասին։ Չին կամ երբ եմ ծաղիկ ստացել մարդ 8-ին նախորդյատնա, չէ՞։ Ամբողջ կյանքում երբևէ նման մարդկային վերաբերմունքի ես արժանացած չկամ։ Չեմ ես չապրեմ, ուզում եմ ինտեգրվեմ հասարակությանը։ Եթե ես ճամփի եզրին ընկած, ես ուզում եմ քայլեմ փողոցով մարդկանց հետ։ Երբ որ արևածակ լինում, միանգամից արևը դուրս չի գալիս։ Կամաց, կամաց, լուսավորում ու շրջապատը, հետո շողերն արձակում, կամաց, կամաց, ինքը արեքակն է դուրս գալիս։ Էդպես է։